Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ես Աշոտն եմ ու դուք կրկին դիտում եք Արիք Հայլենք հաղորդաշարի երկրորդ եթերաշրջանի 4-րդ թողարկումը։ Իմ հետաքրքրությունների ճանապարհը ինձ այս անգամ բերել է հերոսական Վազաշեն գյուղ։ Այսօր այցելելու ենք հայտնի թթու ջուր, որը գտնվում է Վազաշենում, զրուցելու ենք գյուղացների հետ ու շրջելու ենք հետաքրքիր գյուղով, այնպես որ մի հեռացեք էկրաններից, շատ հետաքրքիր է լինելու։ Իսկ միջև բուն տեսանյութին անցնելը, իջեք ներքև, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը։ Անպայման սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դիտեք իմ պատրաստած տեսանյութերը։ Այ հիմա գնացինք։ Ողջույն սիրելի հետևորդներ ջան, եկել ենք զրուցելու ձեր անունը։ Ողջույն ընկերներ, այսօրվա հաղորդմանը դուք դիտելու եք։ Այս անգամ մեր հետաքրքրությունների ճանապարհը մեզ հասցրել է կանաչ հազարտ ու չքնախ Վազաշեն գյուղ։ Ձեզ այսօր ցուցադրելու ենք Վազաշենի հրաշք բնության մեջ թաքնված անմահական ու բուժիչ թթու ջուրը։ Այնուհետև զբոսնելու ենք գյուղով ու զրուցելու ենք գյուղացիների հետ։ Շատ հետաքրքիր հաղորդում է լինելու։ Դիտեք միջևերջ ու գրեք ձեր կարծիքը մեկնաբանությունների հատվածում։ Դրանք շատ կարևոր են մեզ համար։ Բարի դիտում։ Դե ինչ ընկերներ, ցուցանակի մոտ ես հասել էի, անկեղծ եմ ասում, ոտքով չեմ եկել, եկել եմ մեքենայով, ուղղակի պետքա ցուցանակի մոտից սկսեի հաղորդումը, բացումը այնտեղից անեի, դրա համար ճանապարհի կեսից իջա ու փորձում եմ արդեն ճանապարհը շարունակել ոտքով։ Ես չեմ նեղվում ոտքով ճանապարհ գնալուց, որովհետև համ առողջարարը, համ դու հետաքրքիր կադրերը ինքդ տեսնում ես, իսկ մեքենայով ուղղակի կարող է հետաքրքիր կադր լինի ու դու անցնես ուղղակի դրա կողքով, չհասնես նկարահանել։ Շատ քիչ եմ մնում, ենք արդեն մտել ենք գյուղը, հատեսնում եք մարդկանց տներ, փորձելու ենք գտնել հետաքրքիր մարդկանց, ովքեր կարող են պատմել գյուղի կյանքից և ոչ միայն գյուղի կյանքից, այնպես որ մի հեռացեք էկրանների առջևից, որովհետև շատ հետաքրքիր վլոգ եմ պատրաստել ձեզ համար։ Շնորհակալ եմ։ Կարևոր բան եմ ուզում ձեզ ցույց տամ, այստեղ արդեն վաճառում են սինդրիկ։ Նայեք, շատ հրաշք է, արդեն Վազաշենում կա սինդրիկ, որը վաճառում է, տեսեք, շատ հետաքրքիր կերպով այն դասավորած, կապարած, ոնց որ ասում են, ու ճամփեզրին մարդիկ վաճառում են հետաքրքիր ձևով։ Ուրեմն Վազաշեն գյուղ Հայաստանի Հանրապետությունում, դե բնական է, Պարզադա, Տավուշի մարզի Իջևան համայնքում։ Սա այս գյուղը պատկանում է քաղաք Իջևանին։ 1978 թվականին գյուղը վերանվանվել է Վազաշեն, հնում այն կոչվել է Լալի գյուղ։ Ես մոռացել էի ասեմ, որ գյուղը բացի Վազաշեն անվանում ունենալուց նաև ունեցել է Լալի գյուղ, գյուղացների ասած Լալկեղ։ Բարև ձեզ։ Վազաշենը տեղակայված է Հախումի լեռների լանջին, հայ-ադրբեջանական շփման գծից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Այո, շատ հետաքրքիր փաստ, որը ինձ թվում է կհետաքրքրի ձեզ։ Ինչի սկզբում հաղորդման ասացի, որ գյուղը հերոսական գյուղ է, որովհետև պատկերացրեք, բնակվում եք մի գյուղում, որը հեռու է ընդամենը, ադրբեջանական սահմանից հեռու է ընդամենը 1 կիլոմետր։ Այստեղ ապրած, մեծացած յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր գյուղացի, փոքր երեխա, տարիքով մեծ, ինքը հերոս է ինձ համար, որովհետև դե պարզ է արդեն ինչի համար։ Այնտեղ պապիկ եմ նկատում, բայց միջև հասնեմ ինքը կգնա տուն, կուզենայի խոսել հետը ու այդպես, բայց կուզենամ խոսալ, գնամ պապիկի մոտ, քոր փոշման հետ եմ գնում, որովհետև ներկայացրի պապիկին ինչ եմ ուզում, ինքն ասեց չէ, ու ոչ թե խոսքով ասեց չէ, այլ ասեց, որ ես դուրս եմ գալի ոտքով նկարահանման, այնքան ծանոթ մարդ է հայտնվում, մեքենայով կանգնում, ասում Աշո ջան, որ է, ուր ես գնում, տանեմ, ասում չէ, նկարահանման են, արի նստի, որն այն ժամանակ ուզեմ ավտոյով գնամ, ոչ մի ավտո չի կանգնի։ Վազաշեն գյուղի մասին շատ տեղեկություններ չկան։ Վազաշենը, որը հնում կոչվել է նաև Լալի գյուղ, տեղակայված է Հախումի լեռների լանջին, հայ-ադրբեջանական շփման գծից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Մարզկենտրոն Իջևան քաղաքից գյուղը հեռու է 15 կիլոմետր։ Շրջապատված է անսահման գեղեցիկ բնությամբ, որը էլ ավելի յուրահատուկ տեսք է հաղորդում փոքրիկ գյուղին։ Գյուղը 2011 թվականի տվյալներով ունի մոտ 765 բնակիչ։
Սիրելի հետևորդներ ջան, մենք գտնվում ենք արդեն Վազաշեն, նույնիսկ Հլալի գյուղի կենտրոնական մասում, ատեսում եք իմ թիկունքում հուշարձան է, որը կառուցվել է Վազաշենի 2000 ամյակի կապակցությամբ, ատեսում եք Լալի 20-րդ դար, այստեղ շատ հրաշալի է։ Դե ինչ ընկերներ, հյուրընկալվել ենք Աշոտ Պապիկին, տեսնենք հետաքրքիր զրույց կունենանք, թե չէ։ Բարև ձեզ։ Բարև։ Իմ անունն էլ Աշոտ։ Աշոտ Ղազարյան։ Դուք Աշոտ Ղազարյան։ Այո։ Կարանք ներս գանք, պարոն Ղազարյան։ 100%։ Չեմ։ Դրսից տեսանք, որ շատ հրաշալի այգի ունեք։ Այո։ Մենք ուզում ենք ձեզ հետ մի քիչ զրուցել։ Ընդպայման։ Բայց ովքեր եք դուք։ Ես Աշոտն եմ, գյուղի, ձեր գյուղի մասին հետաքրքիր տեսան հաղորդում եմ պատրաստում։ Լավ է, կանուք։ Մեր շատ սիրելի ջուլոն։ Դե ուզում եմ, քանի որ այս հրաշք այգում ենք ձեր, մի քիչ պատմեք, որ դուք եք զբաղվում, չէ՞ այս ամենի։ Այո, ես եմ զբաղվում։ Գյուղի մասին ինչ կասեք, շատ հետաքրքիր պատմություն ենք ուզում իմանանք գյուղի մասին։ Ինձ ասացին, որ տարիքով մարդ, ով ցանկանում է 100 ամյակը նշի, չէ՞։ Հայաննա 90 ամյակը։ Հիմա 90 եք։ 90-ի մեջ եմ, այո։ 90-ի մեջ եք, շատ լավ։ Ծնվել եմ 1934-ին, սեպտեմբերի 10-ին։ Ակտիվ մարդ եմ, դեմոկրատ եմ, ազատ եմ, հայրդասեր եմ, սահմանապահ եմ, այսօրվա դրության երկու սպահն եմ հայրենիքի սահմանում կանգնած։ Մեկը 20-րդ տարին է, մեկը 14-րդ տարին է։ Ձեր տղաներն են։ Իմ տղան Թորոս։ Դրանք գումարած մյուս տղես։ Անփորձանք ծառայություն իրանց։ Բոլորիս։ Գյուղի մասին, գյուղի մասին, որքան տարվա պատմություն ունի գյուղը, ինչ հետաքրքիր պահեր։ Գյուղը, դե ես ինչ կարամ ասեմ, հազարամյակների պատմություն ունի։ Հազարամյակներ։ Ես քաղաքականությունը սիրում եմ։ Ինչա նշանակում քաղաք։ Էսա նա քաղաքականություն, դու վեր եկել ես, ինձ կանչում ես, հարցազրույց դու։ Քաղաքականությունը սա։ Շանանուն ինչ էր։ Ջուլո։ Ջուլոն էլ աչքիս ուզում քաղաքականությամբ խոսա։ Նա էս թողանամ, չէ՞։ Գալիս այն չէ՞ բարելու։ Չէ, խնդրում եմ, մենք քան նոր թող կանեք, ես վախում չեմ։ Չէ, մի վախիլ, ես ուր կամ։ Հա։ 100%։ Ինչա ձեզ համար բնություն, ես ուզում եմ։ Բնությունը դե գեղեցկություն, առանց բնության, առանց բնության։ Կինն ու բնությունը համահավասար դեր ունեն։ Կինն ու բնությունը։ Կինն ու բնությունը։ Որը տեսակ, որը ստեղծված է ավտո կողմից։ Այո։ Առանց կնոջ պետություն չկա, եթե պետություն կա, կա երկու կողմի, արական եւ սեռական ցանկ։ Շատ լավ, այսինքն եկեք ֆիքսենք, առանց կնոջ ու բնության մենք սուտի մարդիկ ենք։ Ոչ, ես սուտ եմ, չկա պետություն, չկա ժողովուրդ, դեռ չի լինելու ժողովուրդ։ Ահա դե բացի պետություն չկա տղամարդ։ Այո, առանց տղամարդ, այո, եւ առանց կնոջ։ Բացի այս դերին ցանկ, կոչ ու եկեք։ Ես սա ես Վրաստանից եմ բերել, մի րոպե կամ։ Ցանկ ուրիշ է, նոր եմ մի արի դեպտորի կամ։ Ձուլպան, մեր օպերատորի խնդրում եմ, չի տարորը։ Ցանկ ձուլպան նոր եմ, նոր եմ տրեմ։ Ձուլպան, այո։ Այս այս տարի ցանկ, տես ծաղիկները, տես ցույց են տալ։ Հա, ես ծաղիկ շատ եմ սիրում։ Ես էլ կարմիր, սրանք տուլպան չեն, կարմիր կակաչ են։ Կարմիր կակաչները ներկել են դաշտերը։ Դաշտերը։ Այո։ Հայոց երկրի։ Հայոց երկրի հայ շինարար։ Տես։ Այո։ Այն չա տարի եմ տրել, սրանք իրանք ցույց են տալիս ապես։ Հա։ Իս սրանք ես շատ զգուշ եմ, որ հանկարծ չտրորեմ, հետո։ Կամա, հա, հա, տարբեր է։ Այո։ Սրանք տուլպանները։ Ջուլպան, հա։ Մենակ լայներները մտակ կարմիր կակաչներ։ Կարմիր կակաչներ, այո։ Սպիտակ եւ բեղին տարիքներ են, Վրաստանից են դերել։ Հա։ Ես էստեղ խաղողի վազներ եմ տերեմ, ես ի՞նչ խաղող ա։ Շանք։ Սեղանի սորտեր են։ Իք դնանք մուսկատ խաղողի սորտեր են դերին։ Այն ամբեղինը մուսկատ։ Մուսկատ խաղողի սորտեր են։ Որն է ամենահամովը, որից գինի, մուսկատից գինի։ Գինին մուսկաթալում սա սեղանի սորտ է։ Արաղ թերի գինի։ Սեղանի սորտը։ Սեղանի սորտը։ Ուզուտ ուտում, հա, հասկացա, հասկացա։ Եթե սեղանը կա, ուրեմն նա ինքը բացատրեմ ասես։ Սե, վсё։ Էս էս ինչի ծառակ, կարալյոկ։ Դա կարալյոկ, կարալյոկ։ Ես մեկը կարալյոկա, եմեկը խնդրեմ։ Դրախտավայրա, ես Աշոտ Պապիկի տունը շատ սիրեցի, բաղ ու բաղջեն։ Կարքախոս ունեք կյանքի, որ դրանով եք առաջնորդվում։ Իմ կարքախոսությունը հայրենիք, պետականություն, արդարություն։ Իհարկե։ Այդ երեք կարևոր անկողմնակալ
անկողմնակալ վերաբերվում, որ այսօր տարածված է Հայաստան Հանրապետությունում։ Մարդիկ ուզում են գալ Տավուշ, ինչի համար գան ըստ ձեզ Տավուշ, ինչ կա ստեղ, որ ուրիշ տեղ չկա։ Որտեղ մեր հաղորդումը Տավուշի մասին է առասպել։ Տավուշը հրաշքների երկիր է։ Ջան, Տավուշը ունի բնություն, գեղեցկություն, ես եղել եմ աշխ Ռուսաստանի, Ղազախստանում, Եկատերինբուրգում, Սոչի, Ադլեր, Ադլերը, Ադլեր, Ջելեզնավոսկ, Կիսլավոսկ, երկու անգամ սանատորիա եմ գնացել Կիսլավոսկ սովետի ժամանակ, Սոչի եմ եղել եմ, Են վախտով դե մեծ բան։ Երկու անգամ է ջերմուկ եմ եղել։ Ես էլ եմ ջերմուկ։ Ոչ մի տեղ, այնտեղ ինչ որ խնձոր ես ուտում, ոնց որ քարոտ ես, իսկ Հայաստանի ամենավերջի մնացորդը, որ ամենագեղեցիկն է աշխարհում։ Այո։ Աշխարհը չունի Հայաստան, մեր բնությունը, մեր գեղեցկությունը, ու մեր մասի ստարը, որտեղ գաս, ուր էլ գնաս, պետք է մոռանաս։ Այո։ Այստեղ հրաշքների կանանչ երկիր է, իսկ բնությունը կանանչն է, կանանչի մեջ կա թթվածին և ամեն ինչ։ Ձեր այգի գալով արդեն պատկերացում ենք կազմում Տավուշի Վազաշենի մասին, որ չքնաղած տեղ ամեն ինչ։ Ես որ դեր էս եղեցիկ չի, գրգանք ժամանակը, երբ որ տուրպանները, կարմիր կակաշները դուրս կգան։ Այո։ Ես սիրում եմ գեղեցկությունը եղեցիկների հետ։ Դե ես շոյված եմ, որ ասում եք ինձ գեղեցիկ, համ էլ երկու աշոտով, բայց արաղի սարքեր չեմ տենում բաղումը, արաղ չես քաշում։ Քաշում եմ, բա ու սարքերը պահել ես։ Սարքերը չէ, բան այն դեղնական դեղտրած է։ Հա, այս ակիքինան գնդի եք կնկարենք, եթե կարելի է։ Հա, ոչ թե կարելի է, սա ազատ կարգով իրանք ունեն, յուրական չի մարդ, որտեղ շատ թալանչիների օջախ չի։ Իհարկե։ Հայրենասիրական օջախը հյուրընկալ, հյուրընկալ առաջին հերթին։ Ու հզոր մարդու մարդու դեմքով, այո։ Այո։ Գնացինք։ Դե գնացինք։ Ահա, երկու աշոտով քնեմ են։ Վարդերին, Վարդերի այգում եչ։ Հլե ինչ սիրուն Վարդերը, ես խնդրում եմ մեր օպերատորը ցուցադրի ես հրաշք Վարդերը։ Այո։ Հետի հնություն, տուն, շատ շատ եմ սիրում։ Էստեղ ա՞ ձեր տունը։ Էստեղ ա՞ ձեր տունը։ Այն տունն ա, ես հիմարած չի հաջորդ սայա։ Ձեր տունը է։ Եմ վաղթվա գազիկը։ Լավ, լավ։ Ջուլո, մի ռոպե, Ջուլո։ Ջուլո։ Չի կարելի։ Արի սիրի, մի ռոպե սպաս։ Արի, կամ, բայց խնդրեմ, պետ չանեք էլ ես վաղթվա։ Արի, որ պատանեմ։ Չէ, տենա, արի սիրի։ Հա, սիրի, բայց պետ չանենք, որտեղ ապացնի ա։ Չէ։ Ջուլո ջան։ Չի կտեղ, հա։ Անգես։ Չէ, Այո, բոլորին խորուր տանք գալ մի օր, հյուրընկալ էլ ձեզ, գալ Վազաշեն, դե ինչ էստեղ ամեն ինչ գեղեցիկ անկերներ, Ջուլոն, խնդրեմ, Ջուլոն ես մի նկարեց է, այսա Ջուլոն, այ, Ջուլոն է նկարեցին, ետով էր յութուբը պացանի մեզ մտի կանի կտենա, այ թողանեմ, չէ ձեզ իմ կողքին եք, հա, Ջուլո ջան, սյո, Արդեն ձեր ընկերն է։ Հա, ես սիրում եմ նմանատիպ ընկերներ։ Մի խոսքով, սիրելի ընկերներ ջան, անպայման եկեք Վազաշեն տենում եք, Աշոտ պապիկը մեզ հրաշալի կերպով ընդունեց, ջերմ վերաբերմունք ցույց տվեց, ես շնորհակալ եմ ձեզ։ Մենք էլ շնորհակալ։ Auf Wiedersehen։ Ինչպե՞ս։ Գերմաներեն։ Գերմաներ, մի հատ այլ։ Auf Wiedersehen։ Auf Wiedersehen։ Ինչա նշանակում։ Wiedersehen։ Wiedersehen, ինչա նշանակում։ Auf Wiedersehen։ Auf Wiedersehen։ Շնորհակալություն։ Auf Wiedersehen։ Ձեզ էլ Auf Wiedersehen, սիրելի ընկերներ ջան, գերմաներեն էլ սովորեցինք ձերի հետ։ Մենք Վազաշենում ենք մեր հրաշք այցը շարունակվում է։ Գնացինք։
Դե ինչ, օր երկրորդ շտապում ենք Վազաշերմ, որպեսզի նկարենք երկրորդ հատվածը հաղորդման։ Անցած օրը չհասցրի միջևերջ մնալ Վազաշենում, օրը մտնեց ու չկարողացա միջևերջ հաղորդումը ավարտել, դրա համար շարունակում եմ հաղորդումը նկարել այսօր։ Տենում եք, մազերը սիրուն կտրել եմ, բլուզս փոխել եմ ու շտապում եմ Վազաշեն։ Գնանք ու նկարենք երկրորդ հատվածը։ Այս հաղորդման վրա շատ-շատ եմ տանջվել, ընկերներ, մոտ 3 օր նկարահանում եմ իրականացրել, որպեսզի դուք ունենաք այս կարգի գեղեցիկ հաղորդում, այնպես որ իջեք ներքև, բաժանորդագրվեք անպայմանալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի ոչ մի հաղորդում բաց չթողնեք ու առաջինը դիտեք։ Ու վերջում էլ կդնեք լայքեր ու կոմենթեք անպայման, որովհետև ես ձեր մեկնաբանությունները բոլորը անխտիր կարդում եմ ու շնորհակալություն հետաքրքիր ու ջերմ մեկնաբանությունների համար։ Մենք գնում ենք Վազաշեն, մնացեք մեզ հետ։ Դե ինչ ընկերներ, մի խոսքով այս ենք ցեխոտ ելնելով, տեսեք ինչ վիճակ կա մեր մոտ, հասանք վերջապես այդ թթու ջուր կոչվող հատվածը, տենում եք այսինց հետաքրքիր տարածքա, այսինց, ու այս էլ թթու ջուրն է, հիմա, ոնց որ ասում եմ, պետք է սպասենք ինքը կես ժամը մեկ, ֆիքսված թիվ չէ էլի, կարող է 35 րոպեն մեկ, բայց ինքս էլ ուժեղ դուս է գալիս։ Սպասում ենք, որ ջուրը շատ ուժեղ դուս գա, միջև հետ տեսեք իմ կոշիկների վիճակը։ Ես չէի ֆայմել, որ կարելի է սապոկ հագնել ու սենց անանցաների ճանապարհ առնելու, այդքան էլ անանցաների չէր, բայց տեսեք իմ սպարտիվկով, բաց գույնի սպարտիվկով ու սենց կոշիկով եկել եմ թթու ջուր։ Ես արշավի բան չեմ, իմ ասֆալտի վրով կայլիլնա, բայց տեսեք հլա ինչ սիրուն բնություն է, շատ հրաշք է։ Ես ոնց տենում եմ, ջուրը մեծ քանակությամբ դուս չի տալու, նենց որ արժի հետ գնալ գյուղ ու շրջել գյուղով, համաձայնեք, ապրեք, մանրից ուզում է գա ուժեղ, նայք, ինչ գույնի է ջուրը, բայց սա մաքուր, մաքուր ջուրը, այս է իսկական համով ջուրատ թու ջան։ Ինստագրամ, յութուբին ձեռով արա, ապրեք։ Ընկերներ, քիչ առաջ ես Instagram-ում story արեցի, որ գտնում եմ այս հրաշք տարածքում։ Իմ առօրյա կյանքին կարող եք հետևել Instagram-ում այցելելով այստեղ նշված Instagram-յան էջ։ Մի խոսքով, այնտեղ շատ հետաքրքիր է ու կարող եք այնտեղ գտնել նաև vlog-ներից հետաքրքիր հատվածներ։ Մենք թթու ջրում ենք Վազաշենում, եկեք։ Դե ինչ ընկերներ, ես հոգնած կերպով վերջապես հասատուն, մենք Վազաշենում ենք, այս շաբաթվա համար պատրաստել էի այսքանը, հավանեք տեսանյութը, կիսվեք ընկերների հետ, գրեք ձեր կարծիքը ներքևի հատվածում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հանդիպելու ենք մյուս շաբաթ, շնորհակալություն, որ դիտեցիք։